Շանթեր ռուստահանգերության եթերը շարունակում է ավտոշիկեր հաղորդաշարը, ձեզ հետ Երվանդ Ղարիբյանն է ավտոմոբիլային ամենատարբեր տեղեկություններով, ողջույն։ Հայկական ավտոմոբիլային շուկան համալրվում է մի նոր խաղացողով։ Ֆրանսիական Renault ընկերությունը պաշտոնապես Երևանում ներկայացնում է իր նոր ամենագնացը՝ Duster-ը։ Մեկնա ընկերությունը, որը Հայաստանում պաշտոնապես ներկայացնում է Renault-ի արտադրանքը, այսօր կազմակերպել է հատուկ test drive լրատվամիջոցների ներկայացուցիչների համար։ Հայկական լրատվամիջոցներին այսօր հնարավորություն է ընձեռվել մոտիկից ծանոթանալու Renault Duster-ին և մի քիչ ավելի ուշ մենք ձեզ հետ միասին ավելի մոտիկից կծանոթանանք մեքենային Երևանի փողոցներում և իհարկե նաև ճանապարհներից դուրս։ Մեգնա և Դիմ Communications ընկերությունների կողմից կազմակերպված այս միջոցառումը կարելի է ասել առաջինն է այս ձևաչափով։ Եվ լինելով նորույթ լրատվական դաշտին սեփական պրոդուկտը ամենատարբեր և համապարփակ ներկայացնելու տեսանկյունից, Գովելի նախաձեռնությունը և ընդօրինակման արժանի։ Ըստ էության հենց այսպես էլ ներկայացում են նոր մեքենաները ավտոմոբիլային լրագրողներին միջազգային ամենատարբեր միջոցառումների ժամանակ, որոնց մերթընդմերթ բախտը վիճակում ներկա գտնվել այս կամ այն երկրում։ Սկզբում տեսական մաս, հարց ու պատասխանով և վիզուալ ծանոթությամբ, Իսկ այնուհետև պրակտիկ և մանրամասն ծանոթություն լիարժեք տեստ դրայվի միջոցով, որով պարզ է դառնում, թե որքանով է թեորիան համապատասխանում պրակտիկային։ Այսպիսի մոտեցումը երկուստեք արդյունավետ է։ Լրագրողները հնարավորություն են ստանում համակողմանի կարծիք կազմել համադրելով այն կոլեգաների հետ, իսկ ավտոարտադրողը կամ դրա ներկայացուցիչն էլ կարողանում են ամենատարբեր կարծիքների վերլուծությունով հետևություններ անել և շտկել այս կամ այն թերությունը կամ բաստողումը։ Այս պրակտիկան լայնորեն տարածված է արտասահմանում և հիմա կարծես թե որոշակյորեն առարկայանում է նաև մեզանում շնորհիվ Դիմ Communications և Մեգնա ընկերությունների համատեղ ջանքերի։ Մենք որպես ավտոմեքենաների պաշտոնական ներկայացուցիչ շատ են կարևորում լրատվամիջոցների հետ ճիշտ և փոխշահավետ աշխատանքը։ Բնականաբար այն կարծիքը, որը ստեղծվում է լրատվամիջոցների կողմից, շատ կարևոր է հետագայում ավտոմեքենաների և ավտոմեքենաների բրենդերի իմիջի վրա և այդ պատճառով մենք որտեգրում ենք մի քաղաքականություն, որը ենթադրում է ավելի սերտ համագործակցություն տարատեսակ լրատվամիջոցների հետ և բնականաբար ոչ միայն մասնագիտացված, քան որ մասնագիտացված լրատվամիջոցները միշտ էլ ուշադրության կենտրոնում են պահում ավտոմոբիլային շուկան, նորությունները և մշտապես հետևում են և որոշակի կարծիքներ կազմում են նոր ավտոմեքենաների մասին, այլ նաև այն դաշտում, որտեղ ձևավորվում են պարզապես ավելի կենցաղային կարծիքներ ավտոմեքենաների վերաբերյալ։ Այդ ուղղությամբ այսօրվա միջոցառումը գուցե առաջինն է, որտեղ մենք նաև լայնածավալ իրական տեստ դրայվ ենք ապահովում լրագրողների համար, որպեսզի իրանք իրականում զգան ավտոմեքենայի որակները, ավտոմեքենայի պահվածքը ճանապարհին և ճանապարհից դուրս, քանի որ խոսքը գնում է ամենագնացի մասին, և բնականաբար դրա հիման վրա կստեղծվի որոշակի կարծիք, որը հիմք կհանդիսանա մեր հետագա մարքեթինգային քայլերի ավտոմեքենաների առաջխաղացման հարցում։ Renault Duster-ը հայկական ավտոմոբիլային շուկայում նոր է հայտնվում, սակայն մեքենան ավելի վաղ է մուտք գործել եվրոպական և այլ շուկաներ։
Դարձելով առաջին մի քանի տարիների վաճառքի տեմպերից, այն շատ լավ ընդունելության է արժանացել հատկապես զարգացող շուկաներում, ինչպես նաև Ռուսաստանում, իր մատչելի գնի, սպառողական հատկանիշների և շահագործման քիչ դասերի շնորհիվ։ Որոշ երկրներում պահանջարկն էականորեն գերազանցել է առաջարկին, որի հետևանքով առաջացել են հերթեր, իսկ արտադրողը ստիպված է եղել հնդացս ընդլայնել գործարանների թիվը, կազմակերպելով դաստարի արտադրությունը աշխարի տարբեր երկրներում, մասնավորապես Ռումինիայում, Բրազիլիայում, Կոլումբիայում, Ռուսաստանում և Հնդկաստանում։ Մենք հուսով ենք, որ ավտոմեքենան կունենա հաջողություն առաջին հերթին, եթե դա կլինի այն հաջողությունը, որը դաստր ասավ Ռուսաստանում, մենք միայն ուրախ կլինենք, եթե բնականաբար պատրաստ ենք բավարարել ցանկացած պահանջարկը։ թվականի առաջին կիսամյակի դրությամբ աշխարի տարբեր շուկաներում 2010 թվականից վաճառվել է 410 հազարից ավելի դաստեր, որից 316 հազարը Dacia մակնիշի, իսկ մոտավորապես 96 հազարը Renault մակնիշի տակ։ Իրականում ունիվերսալ հատկություններով մեքենա ստանալու համար հարկավոր է հաշվի առնել բազմաթիվ ցուցանիշներ, որոնք շատ դեպքերում էականորեն տարբերվում են, կախված կոնկրետ շուկաների առանձնահատկություններից։ Սակայն, ինչպես երևում է, Renault-ում լավ են հաշվարկել իրենց crossover-ի հիմնական առավելությունները, որոնց շնորհիվ մեքենան կարողացել է ընդունելության արժանանալ ամենատարբեր գնողունակության շուկաներում։ Հավանաբար այստեղ իր ազդեցությունն է ունեցել նաև ճգնաժամը, որը համեմատաբար բարեկեցիկ շուկաների գնորդներին ստիպել է ավելի ուշադիր գնահատել մատչելի սեգմենտի ներկայացուցիչ մեքենային։ Արդյունքում դաստերը կարողացել է լուրջ մրցակցության պայմաններում իր տեղը գտնել արևիտակ, զարգացման տարբեր մակարդակների վրա գտնվող և իրարից էականորեն տարբերվող շուկաներում։ Իսկ ինչպիսի հեռանկար ունի դաստերը մեր երկում և ով է նրա մրցակիցը հայկական շուկայում։ Իրականում դաստերի ստեղծելուց հետո դաստերի նպատակը առաջի հերթին գրավել դատարկ նիշաները ավտոմեքենաների շուկայում, քանի որ իրականում այս սեգմենտում այնքան էլ շատ չեն խաղացողները, կարելի է մատների վրա թվարկել, եւ եթե մարակրկիտ մոտենանք, միակ մրցակիցը կարելի համարել Chevrolet Niva ավտոմեքենան, որը թե չափերով, թե կոմպլեկտավորումներով, թե արժեքով գնով մոտապես նույն կարգի մեջ է։ Բնականաբար Ռուսաստանում, որտեղ հիմնական շուկան է այսօրվա դեպքում դաստերի համար, դա միանշանակ հիմնական մրցակիցը Chevrolet Niva-ն է։ Մեր մոտ մենք հույս ունենք, որ նրանք բացի այդ վերնշյալ մոդելից դաստերի մրցակցություն կկազմի նաև ինչու՞ չէ օգտագործված ամենագնացներին, որոնք շատ են այս պահին քաղաքում, բայց ի սկզբանե նախատեսված են մեր կլիմայական և ռելիեֆային ճանապարհային պայմաններում շահագործվելու համար։ Այսինքն դաստերը մեր մոտ երկու նպատակ է հետապնդելու հայաստանյան շուկայում՝ նախ հաստատվել որպես նոր եվրոպական ավտոմեքենա և նաև հաստատվել որպես իրական այլընտրանք օգտագործված ճապոնական, գերմանական և այլ տեսակի ավտոմեքենաներին, և մենք հուսով ենք, որ թե գնային քաղաքականությունը մեր և թե հենց դաստերի ավտոմեքենայի որակները թույլ կտան իրապես հասնել այդ նպատակներին, որոնք դրված են մեզ առջև։ Առաջին հայացքից Renault դաստերը լավ տպավորություն է թողնում, սակայն ինչ չէ, որ առաջինը ամենաօբյեկտիվ տպավորությունն է, և անաչառ ու համակողմանի կարծիք կազմելու համար հարկավոր է ավելի կիպ, հանգամանալի և պրակտիկ ծանոթություն, որից հետո էլ հնարավոր կլինի ամբողջական պատկերացում կազմել Renault-ի նոր քաղաքային crossover-ի վերաբերյալ։ Մեքենայի ներկայացման պաշտոնական մասն ավարտվեց և հիմա մենք արդեն պատրաստվում ենք տեղավորվելու Renault-ների մեջ, որպեսզի փորձարկենք նրանց Երևանի ճանապարհներին և իհարկե ճանապարհներից դուրս։
Ռենո դաստերի պատմությունը սկսվում է 2009 թվականի մարտ ամսից, երբ Ժնևի միջազգային ավտոսալոնում ցուցադրվեց Duster անվանումով կոնցեպտուալ մեքենան, որը սակայն ներկայացրեց ոչ թե Ռենո, այլ Dacia Magnesi տակ։ Նախին սոցիալիստական ճամբարի անդամ Ռումինիան ներկայացնող այս Magnesi-ը երկաթյա վարագույրի անկումից հետո 1999 թվականին ձեռք բերվեց ֆրանսիական Ռենոյի կողմից, որը հետևողականորեն ներդրումներ կատարելով այս Magnesi-ի մեջ աստիճանաբար սկսեց այն ճանաչելի դարձնել ոչ միայն նախկին Վարշավայի պայմանագրի երկրներում, այլ նաև աշխարհի այլ երկրներում։ Ժամանակակից տեխնոլոգիաների ներդրման և համատեղ ծրագրերի իրականացման արդյունքում հաջողվեց Dacia Magnesi-ը դարձնել միանգամայն ընդունելի բազմաթիվ շուկաներում, իսկ առանձին նախագծերել, ինչպես այս հետաքրքիր կոնցեպտը իրականացվեցին ինքնուրույն։ Ռենոյի հովանու ներքո Dacia Magnesi-ը դարձավ նախաշեմային, քիչ ավելի մատչելի արտադրանք մատակարարող Magnesi, որը սակայն իր ավանդական հատկությունները պահպանեց և ստացավ որոշակի անկախություն ոճի ձևավորման հարցում։ Ինչ վերաբերում է Duster կոնցեպտին, ապա այն առաջին հերթին ցուցադրեց Magnesi-ի ստեղծագործական պոտենցիալը և նույն ժամանակ ավտոսիրող հասարակության մեջ սերմանելով Duster անունը որպես ապագա սերիական մեքենայի անվանում։ Այս եզրակայության համար հիմք է հանդիսանում 1 տարի անց շուկա հանված սերիական մոդելը, որը բացարձակապես նման չէ կոնցեպտին։ Մեծ երևակայության դեպքում անգամ հնարավոր չէ սերիական մոդելի վրա գտնել որևէ դետալ փոխանցված կոնցեպտուալ մեքենայից։ Սակայն իմիջային առումով ասիմետրիկ դռներով և տրանսֆորմացվող նստատեղերով կոնցեպտուալ մեքենան լավ հող նախապատրաստեց ապագա սերիական մեքենայի համար, իր հրապուրիչ շարմով կարծես կանաչ լույս վառելով և բարի ճանապարհ մաղթելով սերիական Duster-ին։ 1 տարի անց Duster-ը որպես Dacia Magnesi-ի դրոշակագիր սկսեց իր հաղթարշավը աշխարհի տարբեր շուկաներում։ Հիմա դժվար է ենթադրել, ծրագրվել էր արդյոք սկզնապես Duster-ը թողարկել Ռենո Magnesi-ի տակ, թե ֆրանսիական ընկերությունը մտադրված էր այն պահպանել որպես Dacia-ի մոդել։ Սակայն Duster-ի հաջողությունը ամենատարբեր շուկաներում բարենպաստ հող նախապատրաստեց մեքենան թողարկել նաև Ռենո Magnesi-ի տակ։ Թե Ռենոյի, թե Dacia-ի լոգոտիպով Duster-ները ըստ էության նույն մեքենաներն են և տարբերվում են միմյանցից միայն առաջնամասի ձևավորումով և տարբեր շուկաների համար նախատեսված կոմպլեկտավորումով։ Ինչ վերաբերում է Duster անվանը, ապա այն առաջացել է անգլերեն Dust հոշի բառից, ինչը ենթադրում է, որ այն իրեն պետք է վստահ զգա, հոշոտ, ասել է թե հողոտ, քարքարոտ տեղանքներում, մի խոսքով ճանապարհներից դուրս։ Վերադառնալով մեր այսօրվա միջոցառմանը, ավելի ճիշտ դրա երկրորդ մասին, տեստ դրայվին, ապա հիմա մենք հենց այդ տեղում ենք, այսինքն Երևանի փողոցներով շարժում ենք դեպի Նուբարաշեն, որտեղ հատուկ սարքավորված արտաճանապարհային վազքում կտեսնենք, թե որքանով է Duster-ը համապատասխանում իր անվանը։ Կազմակերպիչները, մեկնաընկերության ներկայացուցիչները սիրով մեզ տրամադրել են 3 մեքենա, որոնք տարբեր սարքավորումներ ունեն։ Երկուսը արջևի տանող անիվներով են և ավտոմատ փոխանցումատուպով, իսկ մեկը մեխանիկական փոխանցումատուպով, սակայն 4 տանող անիվների համակարգով։ Սկզբի համար ես ընտրեցի 2 տանող անիվների համակարգը ավտոմատ փոխանցումատուպով։ Իսկ այնուհետև կտեսնենք, թե ինչպես է իրեն դրսևորելու ավելի լուրջ արտաճանապարհային հատկություններով օժտված Ռենո Duster-ը։ Իհարկե ավտոմատ փոխանցումատուպն ու միայն արջևի տանող անիվներով համակարգն այնքան էլ հարմար սարքավորումներ չեն ճանապարհներից դուրս երթևեկելու համար, մանավանդ այս տեղանքում, որը նախորդեի ձևի պատճառով ճիշտ է բոլորովին անանցանելի չի դարձել, սակայն պահպանել է որոշակի խոնավություն, ինչը տեղ-տեղ այն վերածել է ցեխի։ Բայց կավահողը մեքենայի համար ամենադժվարանցանելի տեղանքներից է, ավելի սայթաքուն, քան ձյունը, իսկ եթե տեղանքը նաև լի է բարձունքներով և զորակներով, ապա այստեղ ոչ միայն 4 տանող անիվների,
այլ նաև իջեցնող փոխանցումաշարքի եւ բլոկավորվող դիֆերենցիալների անհրաժեշտություն կզգացվի։ Սկզբում հասկացանքով, որ հատկապես այս բլրի գագաթը բարձրանալու համար կպահանջվի լիակարշակ տարբերակի բոլոր 4 անիվների քարշը, իսկ այնուհետև հետաքրքրությունից ելնելով, գրոհում եմ բարձունքը ամեն վարկյան սպասելու, որ ուր որ արջևի անիվները կսկսեն տեղապտույտ և մեքենան բարձունքի կեսից կանգ կառնում։ Սակայն ի զարմանս ինձ դաստրը անմռուչ համառությամբ և բավականաչափ թեթևությամբ հասնում է բլրի գագաթին, կարծես ասելով՝ իսկի դժվարություն կար այստեղ։ Ճիշտ է, այս հատվածն այնքան էլ խոնավ չէր, սակայն թեքությունը բավականաչափ կտրուկ էր, որպեսզի մեքենան սայթաքեր և հրաժարվեր առաջ գնալուց։ 2 լիտր աշխատանքային ծավալով 4 մխոցային շարժիչն ազնվորեն օգտագործեց իր 135 ձիերի ողջ երամակը, սևերս չտորնելով դաստերին լրագրողների առջև։ Անկեղծ ասած, նախնական թերահավատությունից նշուլ անգամ չմնաց և այս փոքրիկ, կարելի ասել սխրանքը, ստիպեց ավելի լուրջ հայացքով նայել դաստերի արտաճանապարհային կարողություններին։ Բայց տեսնենք, թե ինչ է պատրաստել մեզ համար դիակարշակ տարբերակը։ Դե ինչ, եթե հարչեվ տանող անիվներով մեքենան այսպիսի հնարավորություններ ունի, պատկերացնում, թե ինչպես կերթևեկի 4 տանող անիվների մեքենան։ Հիմա արդեն ժամանակն է տեսնելու, թե ինչպես իրենց կդերսևորի 4 տանող անիվներով համակարգով Renault Duster-ը, որը հիշեցնեմ, օժտված է ոչ թե ավտոմատ, այլ մեխանիկական փոխանցումատուփով, ինչը այս արտաճանապարհային իրավիճակում շատ ավելի նախընտրելի տարբերակ է։ Կարճ առաջնամասն ու ետնամասը ապահովում են լավ անցունակություն կտրուկ թեքությունների, թույլ տալով հաղթահարել դրանք առանց մեքենայի բամպերները վնասելու։ Նախոսների աշխատանքը կարելի է բնութագրել մեկ բառով՝ պատուկ, ինչը հաստատապես դուր կգա մեր գնորդին։ Թե քաղաքում, թե այստեղ այս անհարթ տեղանքում դաստրի կախոսներն աշխատում են միանգամայն հարմարավետ, առանց դուզին ինչ անհանգստություն պատճառելու։ Սա նույնպես պետք է դասել հաճելի անակնկալների շարքը։ 4 տանող անիվների համակարգը այստեղ հայտնվել է Նիսանից, քանի որ Renault-ն և Նիսանը ալյանսի մեջ են գտնվում, ապա բնականաբար տեխնոլոգիաները փոխանցում են մեկը մյուսին։ Այստեղ տեղադրված համակարգը Նիսանի ծանոթ All-Mode 4-Wheel Drive համակարգն է։ Այն ունի աշխատանքային 3 ռեժիմ՝ 2 տանող անիվների, ավտոմատ և 4 տանող անիվների։ Սովորական վարման պայմաններում կարելի է դնել 2 տանող անիվների համակարգի վրա և այդ ռեժիմով վարել։ Այս դեպքում մեքենան միայն առջևի տանող անիվներով է։ Սակայն, երբ ասենք անձրև է կամ որևէ անհարթ ճանապարհ է, ավելի նպատակահարմար կլինի ավտո համակարգը, այս դեպքում մեքենան ինքը կորոշի, երբ միացնի հետևի անիվները և երբ մեքենան դառնա 4 տանող անիվների համակարգով մեքենա։ Այդ համակարգը իր հիմնական ինֆորմացիան ստանում է անիվներից, եթե անիվներից որևէ մեկը տեղափոխվում է կատարում, ապա համակարգը միացնում է նաև հետևի անիվները և մեքենան դառնում է 4 տանող անիվներով։ Սակայն մենք ունենք մեկ այլ ռեժիմ ևս, lock ռեժիմը։ Այս ռեժիմը մշտապես ուրեմն պահում է մեքենային 4 տանող անիվների համակարգի ռեժիմով և հավասարապես բաժանում առջևի և ետևի սռնիների վրա շարժիչի պտտող մոմենտը։ Այս ռեժիմը իհարկե ամենանախընտրելին է այսպիսի ծանր արտաճանապարհային պայմանների համար, որտեղ դժվարությամբ կարողանում ես բարձրանալ բարձունքներ և սահուն տեղանք է, կոնկրետ այստեղ կավահող է, որը անձրևից հետո բավականաչափ սահուն
մակերևույթը ապահովել, բայց Renault Duster-ը երբևէ բավականաչափ վստահ եւ հաղթահարում է խոչընդոտները, ճիշտ ասած չես էլ սպասում այսքան այս տիպի մեքենայից, քանի որ հիշեցնեմ, որ այն չունի միջեցնող փոխանցումաշարք, ինչը բնորոշ է ավելի լուրջ ամենագնացներին, եւ Renault Duster-ը հաստատ տիպիկ crossover է, առանց այդ հավելյալ օժանդակ սարքավորումների արտաճանապարհին, բայց հիմա ահա տեսնում եք, թե նա ինչպես է ինքնավստահ երթևեկում այս բարձունքները, որ սկզբից թվում էին, թե բավականաչափ դժվար, առանց որևէ ջիքի մեքենան հանգիստ կարողանում է բարձրանալ վեր, առանց որևէ պրոբլեմ։ Ինչ վերաբերում է երկու տանող անիվների ռեժիմին, ապա նույն այս բարձունքը երկու տանող անիվների ռեժիմով նույնպես հեշտությամբ բարձրանում է Renault Duster-ը։ Սա իհարկե խոսում է նաև շարժիչի մասին, քանի որ այստեղ մենք ունենք 2 լիտրանոց 4 փոխության շարժիչ, որի հզորությունը բավականաչափ է, որպեսզի համանման բարձունքը հեշտությամբ հաղթահարվի։ Այնպես որ թե արջևի երկու տանող անիվներով, թե 4 տանող անիվների համակարգով Renault Duster-ը բավականաչափ ինքնավստահ երթևեկում է, եւ մեր այսօր ամբողջ օրվա test drive-ի ընթացքում դուզնիշ դուլության նշաններ ես չնկատեցի նրա որևէ տարբերակի վրա։ Մեխանիկական փոխանցումատուփը այստեղ ավելի դեպի արտաճանապարհային բնութագիրն է տարված, քանի որ առաջին, երկրորդ եւ երրորդ փոխանցումները կարճացված են, որպեսզի ճանապարհների դուրս բավականաչափ հեշտ լինի մեքենան կառավարել, մասնավորապես առաջին փոխանցումը բավականաչափ կարճ է, սա իհարկե արված է հատուկ այն բանի համար, որպեսզի փոխհատուցվի միջեցնող փոխանցումի բացակայությունը։ Զինված արջևի տանող անիվների դրական փորձով լիակարշակ տարբերակին արդեն վերաբերվում ես որպես լուրջ արտաճանապարհային պոտենցիալով օժտված ամենագնացի, առաջադրելով նրան ավելի լուրջ խոչընդոտներ և ավելի մեծ արագություն, լիովին անտեսելով այն հանգամանքը, որ Duster-ը պարզապես crossover է։ Աստիճանաբար հասկանալի է դառնում, որ այստեղ Duster-ի համար անանցանալի խոչընդոտներ չկան, ուրեմն կարելի է ուշադրությունը կենտրոնացնել արագության տակ մեքենայի կախոցների աշխատանքի և ղեկանվի ռեակցիայի, ինչպես նաև մեխանիկական փոխանցումատուպի վրա, և գնահատել, թե որքանով են դրանք ադեկվատ արձագանքում մեծացող արագությանը։ Հրկին պետք է խոստովանել, որ Duster-ը հաճելիորեն զարմացնում է, ուղղակի չէ սպասում նման հարմարավետություն այսպիսի կտրտված տեղանքում, այսպիսի մատչելի crossover-ից։ Մի նկատառում ևս, Renault Duster-ը դրսից ավելի փոքր է երևում, քան ներսից։ Չափերով այն համեմատվում է Nissan Qashqai-ի հետ, սակայն ներսից շատ ավելի ընդարձակ է։ Ամփոփելով այսօրվա տպավորությունները, հարկ է արձանագրել, որ Renault Duster-ը միանգամայն արժանի է այն ընդունելությանը, որ գտել է աշխարհի տարբեր անկյուններում, և վստահորեն կարելի է ասել, որ մեզ մոտ նույնպես այն կգնահատվի ըստ արժանգույն։ Այսօրվա համար նախատեսել ենք այսքանը, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, հուսով որ կհանդիպենք մեր հաջորդ թողարկմանը։ Առայժմ։